Այո։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Լավ եք։ Ես չէի կառուցեն, երբ Փաշինյանը։ Բա ինչ է արել, կառուցել է։ Բժիշկները ինձ լավ չբուժին, Լավ չբուժին։ Ինչի՞։ Մի հատ խնդրանք ունեմ։ Համեցեք։ Նախ գոհ շնորհակալ եմ քեզանից, մեր քաղաքապետից, որ զարդարել եք մեր Թալինը։ Հիացած եմ եղել։ Մեկ էլ իմ թոռնիկիս Մոսկվայից բերել եմ, քաղաքապետը տեղյակ է։ Խնդրում եմ այրոպորտում գործին տուն։ Վերջացել։ Այսօր հանրական հարցերով Ես վարչապետին, սա ես Գոհ շնորհակալ եմ։ Ապրի բալետը։ Շնորհակալ եմ։ Մեր քաղաքապետը մեծացավ։ Քաղաքապետը մեծ աշխարհ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քեզ արի մի հատ նվիրեմ։ Սրանից նվիրեմ քեզ։ Վեր կպցնեմ շորիդ։ Ուրա։ Հա լավ, վերցրու դու, չէ լավ, թող ես կպցնեմ։ Բայց կկպնի։ Չէ, բանով անենք սենց, երևի սենց կկպնի։ Ահա։ Քեզ էլ նվիրեմ։ Խի չէ, չես ուզում։ Խի։ Ամաչկոտ է։ Ամաչկոտ ես դրա համար, բայց բեր։ Ասում ա, ամաչկոտ եմ, դրա համար չեմ ուզում։ Թողնում ենք, բան չեմ։ Շատ ուրախ եմ ձեր համար, ես համբուրեմ մի հատ։ Սաղ անեմ, ուրախ եմ։ Ուրախ եմ, ես էլ ձեզ համար եմ։ Կարանք նկարվել։ Իհարկե, արի։ Իհարկե, եղբայր։ Քայլենք մի քիչ։ Հիշեցիք, պարոն վարչապետ, մենք առաջ անգամ Էյբուտ կոշկի գործարանի Հա, հա, Գեղվարդի։ Չէ, չէ։ Հա, հա, հա։ Ինչ կա, ինչ է կարե բիզնեսը, տեղափոխել եք, թե չէ։ Տեղափոխվել եմ, սենց ունենք։ Հա, ուրախ եմ։ Ուրախ եմ շատ։ Արտադրում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, բարև ձեզ։ Սարի, ոնց եք։ Բարև եղբայր։ Շնորհակալ ենք, եկել եք մեր քաղաք։ Ես եմ շնորհակալ։ Մենք ձեզ երկու տարի առաջ մի հարցով խնդրեցի իմ ցուլերը, որ գողացել է։ Հա, գիտեմ, եղբայր։ Դե ոչ մի բան չկա, Դե չեն կարող բացահայտեն, եղբայր, ինչ անեն։ Դե օգնություն, ինչ օգնություն։ Մի բան պետական, որ գոնե զրոյից կարանանք էլի։ Հիմա եղբայր առավել եւս ընտրական շրջանա օգնություն բան չենք կարող տենց հարցեր քննարկել։ Չէ, չէ, դե քաղաքետի։ Չէ, բայց հիմա ունես։ Էլի պահում ես։ Այդ գողացան ու գողացան, հա։ Քանի հատ։ 10։ Հա ինչով ես զբաղվում հիմա։ Խնդրում եմ էլ վարգեմ, վարգեմ նոր զրոյից։ Լավ է։ Օգնեմ գյուղատնտեսությամբ զբաղվել ու տենց։ Հա, Լավ եղբայր։ Շնորհակալ ենք շատ։ Քաղաք հիմա։ Էս ճիշտ ուղղությամբ են գնում ակտիվ փողոցը ստեղ, հա։ Հա, էսա։ Այս շուկան որտեղ է։ Ներքևն է, բայց չի գործում։ Չի գործում։ Առանձին կրպակներ են։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Ոնց եք։ Լավ, մերսի։ Էս էստեղով ինչ է, Տավրոս։ Ստեղ ինչ է։ Շենքերի հայատ, հա, մտնում։ Դե, չէ, էստեղ պետք չէ։ Բա շենքերը որտե՞ղ են։ Էս ընդհանուր բան են գալիս այդ մանկապարտեզի դիմացով կանգնում են շենքերի հայատ։ Ահա։ Պարոն վարչապետ, ներկա պահին Ինչքան սուբվենցիայի գործ եք անում։ Միլիարդ 200 միլիոնի մենակ ասֆալտապատում։ Էս անցած տարվանը, թե էս տարվանը։ Անցած տարվան։ Այս տարի ինչ եք սկսում։ Էլ նորից միլիարդ 200 միլիոնի գործ եմ սկսել։ Որակին հետևում եք։ Ջրագծներով, ասֆալտապատում, մանկապարտեզ, դպրոց, կառավարության ծրագրով ամեն ինչ արվում։ 26 կիլոմետր գազ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Վարչապետն է։ Գիտեմ։ Հա։ Մենք անցած տարի էլ ենք հանդիպել Բազմաբերդում, եթե Ուրախ եմ, եղբայր, ուրախ եմ։ Լավ եք։ Լավ, եղբայր, դուք լավ լինեք։ Եղբայր, բարև, էդ ինչ եք սարքում։ Էդ ինչ եք սարքում։ Էս մասնավոր գործ ա, թե պետական։ Էս ինչ եք սարքում, չարչարանքների ապաշխարանք կլինի։ Ահա, նա էս եղավ գործ, ինչ եք սարքում։ Բարլուս, ինչ են սարքում։ Հա? Ինչ եք սարքում։ Էս ինչ ա, բայց բան, խանութ բան ա։ Չէ, սեփական տարածք ա, ինչ որ կոմերցիոն տարածքներ են սարքում։ Հա, շատ լավ ա, ներդրում են անում մարդիկ։ Շատ լավ ա։ Այդ նշանակում ա բան կամ ռեստորան, կամ բան, կամ խանութ, կամ շուկա։ Այդ նշանակում ա պահանջարկ կա, էլի։ Հա ջան։ Թալին խոշորացված համայնք։ Ահա, եղբայր, ո՞նց ես։ Արի։ 15 դպրոց է կառուցվում։ Արի, արի, եթե ուզում ես նկարվես, արի։ 15 դպրոց է կառուցվում Թալին խոշորացված համայնքում։ 15 դպրոց։ 15 դպրոց, որից երկուսը արդեն պատրաստ է։ Լուսակն ու Արագածավանի մեկը։ Արագածավան Եղել ենք, բայց մենք Արագածավանում չենք եղել, Լուսակնում բացումից հետո չեք եղել, բայց բան եղել ենք։ Բացման ժամանակ եղել են։ Բացման ժամանակ չեք։ Այսինքն շինարարության ժամանակ եմ եղել։ Շինարարության ժամանակ եք եղել։ Եկել եք նաև վերակառուցումը։ Այսինքն երբ որ գործում է, բա որ նա որ ավարտվել է չեմ եղել։ Արագածավանինը Երբ ենք գնալու բա։ Շաբաթ է բացվել, է, պարոն վարչապետ, երբ ասեք։ Հա, մի քիչ եղանակները բացվեն։ Բավականին մեծ դպրոց է, Արագածավան։ Մոդուլային, հա։ Հա, մոդուլային 444 աշակերտ ունեցող։ Նորից բանը շենքերի հայատ գնանք, ինչ եկանք ստե։ Մանկապարտեզի մոտ է, ուզում եք նայել։ Այդպես ակտիվություն տենց մեծ չկա էլի քաղաք Երևանի նման կամ աշտարակի նման։ Հա, նորմալ է։ Բա դրա համար ասում են շենքերի հայատ գնանք։ Դե հա, համեմատաբար դեպի Շիրակ գնալու ավելի Շիրակի եղանակն է, էլի։ Այս Թալինի զբոսայգին է, մեծ պարոն վարչապետ, որ Ահա։ լքված էր, այս դիմացինը։ Ահա։ Որ լքված էր տարիներ շարունակ, հիմա մենք բարեկարգել ենք, 35 միլիոնի կարգի գումար ենք դրել։ Ահա։ Աշխատանքները գնում են ներկա պահին էլ, բայց երեխաների համար ֆուտբոլի դաշտ եւ այլն եւ այլն, սա։ Եկեք սենց բարձրանանք։ Սպասի, սպասի, չէ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ֆուտբոլի հանդիսատեսի համար առանձին տեղ են կառուցել, բարև ձեզ։ Թենիսի դաշտ։ Ավոշա, շենքերի հայատները չէ, թանկ են Այստեղ էլ կա շենքեր, ներս չի, ստեղ չկա։ Ահա, բնականներ, էլի։ Այստեղ էլ կա շենքեր։ Բարև եղբայր։ Ո՞նց եք։ Ինչ հալի եք, ինչ տրամադրության։ Շատ լավ, շատ լավ ենք։ Լավ եք։ Շենքեր կան։ Ահա վարչապետ, մեկ էլ Թալինում մեկ տարի է տանջվում ենք սեփականատիրոջ հետ։ Այ մոտ թեքում նոր տրիկոտաժի ֆաբրիկա է բացվում։ Ահա։ 300, մինչև 300 տեղ հասնող։ Հա, ի՞նչ նախնդիր է բա։ Ոչ մի խնդիր չկա, դեռ կասում եմ։ 50 տեղ արդեն կա, ապարատներ, բաները կարի դրել են։ Էս ի՞նչ է։ Դեպի Ալուրի։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց են գործերը։ Շնորհակալություն, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն։ Կեր եք վաճառում։ Հա։ Կա անասնապահությամբ զբաղվում են ժողովուրդը։ Լավ է, տես տարածաշրջանը հենց դրա համար է, էլի երևի ամենը։ Իսկ էս ինչ կեր, էս հայկական է, Made in Armenia։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Գործերին հաջողություն։ Շնորհակալ կլինեմ։ Բայց կարող է մագնիսով է հաստա։ Կպնի հետո բան կանես։ Էս ինչ է, ալյուր է։ Էս էլ ալյուր է, Բաղրամյանի։ Բայց հիմա ինչ են մարդիկ բան են անում, բողոքում են, էս մի րոպե։ Մի րոպե, էս համ բանի է, խոշորի, համ խոզի, հա էս կեր։ Ամեն ինչի։ Էս նույնը։ Չէ, չէ, նույնը չէ, տարբեր են, տարբեր համարներ են։ Հա, համարները տարբեր են, բայց մի բողոքում են, ասում են, որ էս կերերով են պահում, համի որակի։ Ես չէի ասի, ես պահում եմ, ես մորթում եմ, ես ուտում եմ, շատ համով է։ Էս ինչի՞ց է էս կերերը։ Կոմբի։ Հիմնականում բանը, ցորեն, գարի, կուկուրուզ ու կոնցենտրատ։ Շատ լավ։ Իսկ անասնապահությամբ զբաղվում են նորմալ մարդիկ։ Հա, կարելի ասել, հա։ Հիմա դուք ինչքան ունեք։ Ես մի 20-30 հատ գոճի ունեմ։ Գոճի։ Շատ լավ, հաջողություն գործեն։ Լավ է գործերը, կա շարժ։ Ոչինչ, ոչինչ։ Արի, արի, քեզ մի հատ էլ նվիրը։ Անունդ ի՞նչ է։ Վայ, ապրես։ Ահա, Նիկոլից Նիկոլին։ Շատ ապրես։ Հեղափոխության օրն ա ծնվել։ Այո։ Հա, դրա համար։ Այո։ Էս ումն էր, էս ումը ընկավ, էս քոնն էր։ Պարոն վարչապետ, Չէ։ իրար հետ նկարվեք, էլի, եթե Բա նկարվենք։ Հեղափոխության պատվին եք Նիկոլ դրել։ Ձեր պատվին։ Շնորհակալ եմ։ Հեղափոխություն իրականացնողի պատվին։ Էս քոնն էր։ Ժողովուրդն է իրականացրել հեղափոխությունը, մենք Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Վայ, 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 ցավը տանեմ։ Ոնց եք։ Դու շատ լավ եմ, հիմա ավելի լավ եցա։ Գլխապտից էլ անցանք։ Լավ է կարի։ Մի հատ էլ սրանից նվիրեմ, որ вообще այսօրվա մեր հանդիպման Ես քո ցավը տանեմ, մեռնեմ ես քո կյանքին։ Ջանի։ Բա մի հատ Ես ինչ լավ հանդիպում է։ Վայ, վայ մեռնեմ քեզ, դու իմ հարազատ տղեն ես, ասես։ Շնորհակալ եմ, Իրոք։ շնորհակալ եմ, Հոգիս շնորհակալ եմ։ մեռնեմ են ջանիդ, եկել եմ հասե որ քեզ տելամ իմ մարզպետով, քաղաքապետով, ստախ մեր Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եղավ տեքստը։ Բարև եղբայր։ Ոնց ես։ Լավ, փառք Աստծո։ Փառք Աստծո։ Տես ինչ լավ սիրուն շենք է։ Դիմացը ոչ մի բուտկա սարքած չի։ Հա, ամե գիտես ինչ բան են անում, քաղաքներ մտածում են սեն շենքերը, ծառերը նենց կազմակերպեն, որ ֆասադները չփակվի, լուսավոր են բան անեն, շատ սիրուն կլինի։ Հա, իհարկե, շատ ավելի լավ է, որ ծառերով լինի։ Նման նայեք, այս մի շարք։ Այս բաց է, թե փակ է։ Փակ է, հա, վաճառվում է։ Վաճառվում է։ Փակ է, էդ էլ է փակ, էդ էլ է փակ։ Հա ջան։ Հարցնում ես երիտասարդը։ Բարև եղբայր։ Վարչապետին էիր հարցնում։ Ինչ անունդ։ Ինչ։ Մի հատ քեզ նվիրեմ Հայկո ջան սրանից։ Գիտես էս ինչ է։ Գիտես էս ինչ է։ Հա? Հայաստանն է, Հայաստանի քարտեզն է։ Քեզ Հայաստանն եմ նվիրում։ Համաձայն ես։ Ահա, այստեղ կպցնենք։ Չէ, լավ։ Վարչապետ սովորացրել ես գառնիկ։ Քեզ էլ նվիրեմ։ Հա, ապրես։ Քոնն էլ այստեղ, որ կպնի։ Ահա, շատ ապրես։ Քո անունը ինչ է։ Ապրես, Մարի ջան։ Ում չենք բարևել, ում չենք բարևել, ում չենք բարևել, բարև։ Բարև եղբայր։ Ոնց եք։ Լավ եք։ Տրամադրություններդ լավ է։ Էս ձերն է։ Ո՞նց ա գործերը։ Գները, գները, գները ո՞նց ա։ Ի՞նչն ա թանկացել հələ ասա։ Չէ, իրոք, ի՞նչն ա թանկացել։ Չէ, գիտեմ որ նորմալ ա, բայց ասենք հիմա։ Ամենապես ընթացքում բարձրացել, Եվ ինչն ա իջել։ Բաներ կա, որ Էս մի րոպե, էս նոր կաղամբը արդեն կա, բայց սա բանի ա, հա, ջերմոցի ա երևի, թե ներմուծած ա։ Հա։ Տեղական ա։ Իսկ բանը պամիդորները տեղական են, չէ՞։ Շատ լավ, շատ լավ։ Ոնց առևտուր կա, գործ կա։ Ա, շատ լավ։ Շատ լավ։ Որտե կա անցում, անցնենք։ Հա, այնտեղ անցում։ Բարև եղբայր։ Բարև, բարև, բարև։ Բարև, ձեզ չենք բարև, բարևել ենք ձեզ։ Բարև ձեզ։ Այս շենքերի հայաթների ասֆալտապատում էս անցած տարի ենք արել։ Արել եք, կա, կարևորն էն ա, որ արել եք։ Նոր հեսա գարունը բացվի, ծառերը սաղ կանաչապատումը կազմակերպել եմ, սիրուն հես գաղջ վիճակ էր էլ, էս մի քանի տարի ա բացվում։ Այսինքն դա Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ, ո՞նց եք։ Հա? Բա դրա համար էլ եկել ենք, բարև եղբայր, լավ ես։ Է, գնացինք։ Բարև ձեզ։ Չէ, չէ, մի հատ մտնելու ենք, դուրս գանք, լավ, այդքան մի բան արեք։ Մարդիկ ապրում են ստեղ, հարևաններ ունեք։ Որ հարկ ես դու։ Սպասի, տեսնենք, ստեղ մարդ ապրում ա։ Հազիվ եկել եք, եկել մեր։ Դե որ բացեն կշփվեք մարդկանց հետ, բարևեք, հարցրեք ոնց են, ինչ են։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Ոնց եք։ Սպասեք մի հատ ձեր տանը ես բանից նվիրեմ, նոր բարձանամ։ Երեխեք ով կա։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, երեխեք ջան, բարև։ Արի մի հատ քեզ նվիրեմ, հա։ Չփախենաս հանկարծ։ Ես մի հատ կպցնեմ, կպցնեմ, շո, լավ, դու կկպցնես։ Ես քեզ։ Բարև, Մրուկ ջան, լավ ես։ Ինչ, ոնց եք։ Լավ, Ինչ ալ եք, ինչ տրամադրության եք։ Լավ եղեք, աշխատանք։ Հիմա աշխատում եմ, ծառայել եմ, հա, երկար տարիներ։ Հիմա Էլ եմ ուզում մտնեմ ծառայության, մի քիչ խնդիրներ ա եղել, բայց Հա, ճիշտ ես անում, ինչ մտի ծառայության։ Լավ եղի, եղբայր։ Բարև ձեզ, հաճույքով։ Բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք, ոնց եք։ Եկեք մի հատ սրանից նվիրեմ ձեզ։ Մի րո։ Հայաստանի սիմվոլն է, Հայաստանի քարտեզն է, սենց կպցնեմ իմ ձեռով։ Շնորհակալություն։ Ձեր տանը։ Վայ, վայ, վայ։ Ահա։ Շնորհակալություն։ Խանութում լինեի, խանութներ կտեսներ երկու հատ միան։ Որ խանութը, որ խանութներ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ներքև։ Համեցեք, համեցեք, շատ ուրախ ենք։ Ձեզ էլ, ձեզ էլ նվիր։ Թագավորներ չի եկել։ Իմ ձեռով ոչինչ որ կպցնեմ։ Իհարկե։ Ահա։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Տեսար, մինչև հասանք, ահագին մարդ տեսանք։ Ահա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Առաջացեք։ Ահա։ Առաջացեք, խնդրեմ։ Առաջանում ենք, մի հատ ձեր տանը սրանից նվիրում ենք ու գնում ենք։ Որտե կպցնեմ, սպասի ասա։ Ահա, որ տղեն քնած է, գիտես ինչ եմ անում, այս սենց։ Մի րոպե։ Այս սենց եմ անում։ Վայ։ Այս սենց եմ։ Վայ։ Չէ, չէ, ես պիտի կպցնեմ։ Հեսա մի րոպե։ Ահա։ Մի հատ սենց եմ անում, հույս ունեմ այս անգամ։ Ահա։ Հոյակապ։ Գնացինք։ Լավ է։ Մի հատ քո գործով, ամեն ինչ։ Մի հատ քո գործով նորից հետաքրքրվենք, տենանք կարում ենք մի բան անենք։ Պարոն Փաշինյան, մենք մեր քաղաքապետից շատ գոհ ենք։ Մենք էլ ենք գոհ ձեր քաղաքապետից։ Մենք էլ ենք ձեր քաղաքապետից գոհ։ Լավ եղեք, շեն մնաք, շեն։ Չէ, եղբայր, դե գնանք, ուշ է արդեն։ Բանը, ավտոբուսը մոտակայքում։ Լավ եղեք։ Երեխուն Բա իհարկե։ Բա իհարկե։ Համեցեք, պարոն վարչապետ, համեցեք մեր տունը։ Բարև ձեզ, տանտիկինը չի նեղվի։ Չէ, իհարկե։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեր ոտքը խերով լինի։ Ահա, ձեր տանն էլ, ահա, մի հատ էլ ձեր տանը սրանից փակցնեմ։ Ահա, տեսեք, տեսեք ինչ սիրուն է։ Տեսեք ինչ սիրուն է։ Լավ եղեք, շեն մնաք, հաջողություն։ Ձեզ շատ չանհանգստացնենք։ Տունը փոքր է, Հա։ բայց երկու հատ շատ խելացի երեխա եմ մեծացրել, մի կյանք ապրել ենք, ստե չենք հեռվել։ Պետական ոչ մի բանից չենք օգտվել, Ահա։ բայց մենք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի ենք։ Շատ ապրեք։ Որովհետև շատ սիրում ենք մեր Շնորհակալ երկիրը։ ենք, շնորհակալ ենք շատ դրա համար։ Լավ եղեք, հաջողություն գործերին։ Պարոն Փաշինյանը պիտի գար։ Դե ում էլ չտեսանք կբարևեք, էլի։ Բարև եղբայր։ Լավ եմ եղբայր, շնորհակալ։ Բարև ձեզ։ Մի հատ Նորմալ է, նորմալ է։ Մի հատ էլ ձեզ նվիրենք այս բանից։ Այս մեր ո՞րն է ձեր սենյակը։ Ո՞նց ես եղբայր։ Ոչ, Փաշինյան ջան։ Լավ եղի։ Այս ծխելն է անում։ Ինչ անում այս ծխելն է անում։ Ազնիվ եմ, կատակ չեմ անում։ Ինչ անում այս ծխելն է անում։ Չէ, եղբայր, չէ, քույրիկ ջան, մի հատ էս կպցնեմ, ձեր օջախին մի հատ սրանից նվիրեմ ու գնամ։ Ահա, տեսեք ինչ սիրուն է։ Գնացինք։ Մի հատ էլ սիմվոլիկ։ Շնորհակալ եմ շատ։ Կներեք հազար անգամ։ Որ մտքովը տանցել է, այդքան։ Լավ է։ Ես էլ այդ ծխելն է, լուրջ եմ ասում։ Բա հիմա գոնե հետևի մի քիչ քեզ։ Դե գնում եմ, փառք Աստծո, պրոցեդուրա։ Լավ, եղբայր ջան։ Առողջություն։ Առողջություն։ Գնացինք։ Բարև ձեզ, չենք բարևել ձեզ։ Ում չենք բարևել, խառնում ենք էլի, կներեք։ Ում չենք բարևել, ասեք բարևենք։ Դե ոչինչ, նորից բարևենք, բարևն Աստծունն է։ Ահա։ Հաճի ջան, բարև Սափյան ջան, լավ ես։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Լավ եք, երեխեք։ Հլա էն հարևան պապին կոնֆետ տվեց, տամ ձեզ մի հատ կոնֆետ, կբռնեք։ Սպասի, լա գլխարկը պա։ Հոպ։ Էս մեկ, մի հատ էլ, մի հատ էլ, մի հատ էլ, էս էլ երկու։ Մի հատ էլ տատին ու պապին էլ տանք, թե չտանք իրանց, հա? Տատին ու պապին տանք, թե չտանք։ Չտանք։ Լավ, ուրեմն երկրորդն է ձեզ։ Էս էլ իրեք, մի հատ էլ, էս էլ չորս։ Էս էլ վայ քու։ Տես, պապի բաժինի, պապի բաժինի ինչ է։ Բայց մի րոպե, որտեղ եք, բա մի հատ էլ, մի հատ էլ, որ սրանից տամ, կբռնեք։ Կբռնեք սրանից որ տամ։ Էս ձեր դուռն ա։ Բա ձեր դուռը ուր ա։ Արի հլա, հլա մի հատ վազելով արի։ Ով կա մի հատ վազելով արի։ Տելևիզորը փչացել է, ասում է տելևիզորը մեր փչացել է, ասում եմ YouTube շատ եք նայում։ Բաց ա շքամուտքի դուռը, թե չէ։ Բարև եղբայր։ Մայրիկ ջան, բարև։ Ո՞նց եք։ Լավ եղե։ Էն տան դուռը որտեղ էր։ Մի հատ գլխարկը ստուր էլի։ Գլխարկը, գլխարկը։ Ահա։ Ահա։ Այս որ գցեինք, կարող է ընկներ էլի, լավ չէր լինի։ Մի հատ տո արի ես իմ ձեռքով փակցնեմ, էս գիտես ինչ ա։ Ինչ ա։ Հայաստանն ա։ Հայաստանն ա։ Մի հատ էլ քեզ տամ։ Ահա։ Տես ինչ լավ ա։ Դե ապրեք, լավ եղեք։ Լավ եղեք, առողջություն։ Կարմիր, կապույտ, նարնջագույն կամ ծիրանագույն։ Ահա, շատ ապրես։ Առայժմ, եղբայր։ Բա ձեզ էլ ձեր տանն են նվիրենք մի հատ սրանից։ Մենակ եք ապրում դուք։ Ոչինչ, մի հատ կարելի է փակցնեմ։ Ահա, էս էլ մեզնից ձեզ հիշատակ։ Հաջողություն ելնի, առողջ։ Գիտեք, որ առողջության ապահովագրության մասին գիտեք, լսել եք։ Ոնց չեք լսել առողջության ապահովագրության մասին։ Բա առողջության ապահովակ քանի տարեկան եք դուք։ Ես 77 տարեկան։ Վայ, ինչ լավ է, առողջ ելնեք, երկար ապրեք։ Առողջության ապահովագրությունը հիմա եթե առողջական խնդիր ունենաք, կարաք դիմեք ձեր պոլիկլինիկային եւ պետական բյուջեի միջոցներով ձեր առողջապահական ծախսերը կհոգան։ Չեք լսել։ Չեք էլ հավատում, որ տենց կլինի։ Տոնջի չեմ հավատում։ Իսկ գիտեք, որ թոշակներ ամսի 1-ից բարձրանում են։ Իսկ գիտեք, որ եթե անկանխիկ եք առևտուր անում քարտով, էսա քարտով եք ստանում։ Քարտով առևտուր անեք, էլի 7, 8, 9, 10 հազար դրամ է, մի հատ էլ այդտեղ կավելանա։ Իսկ դեղեր առնում եք։ Չէ, չեմ գնացել։ Շատ լավ, դե առողջ եղեք։ Առողջ եղեք։ Գնացինք։ Ժամանակն ա, չէ՞ շարժվելու։ Հա՞։ Ապրես։ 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 Ես հետո կամ միանգամից 5 անց կշիրա, էլի։ Հա, հա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, փառք Աստծո, Փառք Աստծո։ Գնացինք։ Սերգեյ, գնացինք։ Առաջ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։